Սա նոր նորքն է։ Մեր քաղաքի ամենաբարձրադիր թաղամասերից մեկը իր 9 զանգվածներով։ Այստեղ Թոշակարու Թորգոն Պապիկի տանը վարձով բնակվում է Լացկանյանների չաշխատասեր ընտանիքը, ովքեր իրենց հանապազորիա հացը վաստակում են բացառապես լացի միջոցով։ Stay there, isn't it, girl? Yeah. Stay there, isn't it? What's a job of us, Hatok? Barbara, let me check. Gashi chest bump of chairs, Hatok. Հոշ, բարակ, հոշ, ես ինչ ես անեմ, պաստորեն, որ ես տունը չեմ ըլնում, տանս աբրանքներին կտտանքների ես ենթարգմ, առան ենք ես խպում էտ տելևիզորի գլխին ոնց որ փողը պարտ չի դալին։ Հարդով, ես ես կան ժամանակ կոտան աբրանքներից, որի վից է մեկի խաթրի կպասկը, գետա խալածելիքի իրաբար գլուխը կախ աշխատում է, ես իրան իչ-որ մի բան ասել եմ, կավարին եմ, իսկ ես տելևիզորը, 5 րոպե մեկ խշում է, ասում եմ ձեր չանը մերի խշում է, չդիմացա, հելա խպեսի կլխին, բարուն ես ասելու։ Հարա, հերիք չի տանես, հարցերը չեք տալիս, միատ էլ տանս աբրանքներն եք պճացնում, ա։ Ստացի, եպ հեք մարցերս տալու, արա, է։ Հարգով, ինչ ես երորդ օկտավայի ռեից վրես գորում։ Այդ վարցը, բոմաժիկներիս մեջ դրած է։ Մերում է, որ տայքիս մեկ էլ աղշիկը զանգեց, ամերիկայից։ Ասեց, ինչ-որ մերը վատացել է, մորշիկ փողապետ։ Ես է, անսիրտ կնիք չեմ, հանեցի ուղարկեցի այդ փողը։ Լավ, մի քիչ էլ կսպասեմ, բայց նայ հա, այդ տելևիզորի հարցը պիտի լուծվի։ Թե չէ որ դեմ չխփել ես, կարող ակնա բողոքի հարկայինում, որ տունը անօրինական բիզնես է կան։ Ու ինչ ես առաջարկում։ Ասում եմ, Իրիկ Բայանեն, Հովիաները չեթանք մի քիչ Շամալիրի այգում մաքուրով շնչեն, գաղտի։ Հարգով, ուրեմն, մի բան ասեմ, ակաժի տողարա, ես քո իմացած պարավներից չեմ։ Նայ հա, ես քո համար եմ ասում, մի ժամից գալիս եմ, կամ տելևիզորը սարկած ունես, կամ էլ շորերը թակած պատրաստ ունես։ Չորացած բիզոր նայի, իրա դրելա ալ է դելորի տեղը, գիտի պետի հետևից վազեմ, ասայ ջերկի, կվրնեմ պիվով զակոսկի կանեմ, չորացած չի, տանձի չի։ Պաստորեն է դասախոսը ոչ մի ձև չի նշանակում, հա։ Հա, նոր քուրջան, չկամ փող եմ առաջարկում, չի նշանակում, ասում պիտի պարտադրի սովորես, որ նոր քնությունը ստանաս, ինձ այդ ծանոթներից մեկը ասեց, որ ես հարցով ձեզ դիմեմ։ Շատ ճիշտ որոշ է, հիմա ես ձեզ ներկայացնում եմ գնացուցակ, եթե ուզում ես գերազանց ստանաս, դա 3000 դոլար, եթե ուզում ես լավ ստանաս, դա 2000 դոլար, եթե ուզում ես բավարար ստանաս, դա 1000 դոլար, եթե ուզում ես անբավարար ստանաս, դա 500 դոլար, հիմա դու ընդի, փողը թող ստեղ, վաղը գնա, հանգիստ քնությունը ստացի բայց։ Չէ, Մարկուս ջան, իսկ բավարարն էլ է լավ։ Հասկացա, հասկացա, հելը կներես։ Ալո, Լացուկոց գործակալությունը լսում է ձեզ։ Այո, այո, չէ, գիտեք, եսօր արդեն գործ ունեմ, չեմ հասցնի, վաղը համեցեք։ Այգիստ գնատանություն։ Բարև ձեզ, Տիկին Գրիգորյան, ես ձեր ուսանող Էդգարի մայրիկն եմ, ոնց եք, չնայած դասախոսը ոնց պետք ա լինի, պարզա, որ օրվա հացի փողին, է,
մենք ոչ պետք է լինենք Տիկին Գրիգորյան։ Ամուսինս այդ կարի պապա գնաց խոպան ու ընկավ կատուկի տակ։ Խեղճը նենց էր տապակի ծրարով թաղեցինք։ Ու այդ սախ հոգսերը մնաց իմ վզին։ Գիշերները հացի փռում եմ աշխատում, ցերեկները սվետաֆորի տակ աղոջ եմ ծախ։ Բայց մեկը հազի վյոլա են գնում, դրա համար Էդգարս էլ աշխատում երեք տեղ, ու չի հասնում դասերը սովորի։ Տաքսիա քշում, մարշրուտի կայիցում կոֆե է դնում ու մատաղի փողը հավաքում։ Խնդրում եմ ձեզ, նշանակեք իրա քննությունները, ես ինքս կգայ ձեզ կխնդրեի իհարկե, ուղղակի այսօր զբաղված եմ, գործի եմ, հարսանիքին փողով պտի տաշի գորապ։ Ես վստահ եմ, որ դուք շատ խղճով կին եք Տիկին Գրիգորյան և կնշանակեք իմ Էդգարի քնությունը։ Նախապես շնորհակալ եմ։ Այ մարդես ինչ լաց է լացեցի, աչքիս հետ երեխեն կարմիր դիպլոմով այս ինստիտուտը ավարտել։ Մամուլ, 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 ես ինչ ես անում այ կնիկ։ Լարիս, եթե իմանաս մի ժամից բացվից հետ խաղալու են, պրիտոմ համալիրի սադում, ինչ կանես։ Մամուլ, այմեն ինչ կանեի, որ տենց բան չլիներ։ Ահա, ես է տելիվիզր եմ սարկում։ Սնդրը լեղում ասկում։ Սա Երևանն է, հայերի կարծիքով աշխարի մայրաքաղաքը։ Երևանը աշխարում հայտնի է իր երկող շատրվաններով, մատենադարանով, ճարտարապետական գեղեցիկ շինություններով, հուշարձաններով և իհարկե տաքսիներով։ Այդ բազմանուն և գույնզգույն տաքսիներից մեկի վարորդը ավանդապաշտ Մշեցի Արաքելն է, ով տանել չի կարողանում հակաազգային և անարդար երևույթները։ Բերի մի ժամա, պետք է շտապ հոգևոր սնունդ ընդունել։ Ես իշտ ու դու կերես։ Բարև ձեզ, Մապարջան, քաղաքով պտտվենք։ Աշկի սորախ ուրբանները դեղնիմ։ Երևան is the capital of Armenia. It's one of the oldest cities in the world. Wow, it's amazing. I hope you will show me all the signs of Armenia. Sure, I will show you. Manches! Anglerin et Mesopotamov kdrel. Bayes ish gortsis. Mapardjan, yes gitem ashqatum. Turistmer em dimavorum u pogov Hayastani tesarjan varyern em tsus talis. Vay yes kve ghorban e yghni. Avres Manches. Shat ish gortsesano. Այ քոնամանների, շնորիվա, որ այսօր հային աշխարը ճանաչում է, ագրես բարի գործես սարան։ Տուրիստը 18 տարեկան տղայերը խուպես բանա, պտի աշկերը բացես։ This is Mashtots Avenue, one of the longest streets in Yerevan. Look, this is Opera House of Yerevan. Oh, that's what you mean? This is our Matenadaran.
And this one is Garni Gerard, one of the oldest temples in Armenia. Wow, it's beautiful. Ay bala mish Garni Gerard. Esi hamani na. Ola hopargan shat chi jogum inchta. O chem tanel sa Hayastana fartsnem pogore dra vra tsaxsem. Avelava duk chi David Hashen, sran Tatevi banke tsustan. Eto kishet Yerevanianik Sevanel potena. Սեթի արդար չի, այդ տուրիստը կեզ փող ավաճարում, որ դուքա գործը անես, տուրիստ նիչ գիտի, գիտի միտքը ծուրատ է չէ։ Այո, պարջան, եթե տենց արդար ես, սուս մնա, ու կշինդե որ դե ասում եմ, դուրու չը կշի Դավիթ Հաշենի մոստ։ This is Khosrovi Antar. Khosrov Land, Delhi, Khosrov Land. What is that? Khosrov Land. What Khosrovi? Spasi. Stay, Babruman Archer, Archer. Arch, gidesi hiç. Arch. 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 İç kesi. This is. This is. I see. I see. Archi kerna. Archi. What's angle? Food. Fast food. Archi fast food. Yeah. Eli. It's a food. Egrazi. Սա Կասկադն է, մեր մայրաքաղաքի ամենագեղեցիկ թաղամասերից մեկը, համեմված յուրահատուկ և բազմավոչ արձաններով։ Այստեղ է բնակվում Փանոսյանների ձախորդ ընտանիքը, ովքեր տարիներ շարունակ ապրելով տանը մնացած հորաքույր Օսանի տիրապետության տակ, ամեն կերպ փորձում են ազատվել նրանից։ Կյանք ջան, ո՞նց ես։ Հարսանիքին եք պատրաստվում։ Հա՞։ Նորմալ է, ամեն ինչ ցավը տանեմ։ Մենք էլ ենք լավ, հա, նորմալ է։ Կյանքս ուղղակի մի հատ խնդիր կա, պրոբլեմ կա էլի մի հատ, էս ազա բաշին ընկելա, թևը ջարդելա։ Ասա այսօր այն ուծա։ Պապան ասում է, լավ չէ էլի, շատ վատա վիճակը, միչև գիպս դնեն, այդ ոսկորը կպնի, գիպսը հանեն, մի ամիս քաշելու է, ցավը տանեմ։ Ինչ ա նշանակում ազա բաշուն փոխենք։ Չէ, ցավը տանեմ, ազա բաշին պետք ա լի մանկության ընկեր Արսեն ու վերջ։ Չէ, այդ լավ կլինի, որ ես ասեմ, օրինակ պետք ա աստված չանի, մամա այդ մի բան լինի, ես էլ ասեմ, չէ, պետք ա զոնքաճից փոխենք։ Ո՞նց կարա տենց բան լինի։ Կյանքս մի ամիս ա դիմացի, ցավը տանեմ։ Լավ, լացես վերջացնես զանգի։ Լավ։ Պապ, դենում ես, Օսան հորքուրի պատճառով ես հարսանիքս հետաձգեցի մի ամսով։ Բաբա ջան, ես քեզ խոստանում եմ, տղես, որ մինչև քո ամուսնանալը մենք Օսան հորքուրենք կառանձնանանք իրարից, էլի։ Այսինքն դու կնիկը շարից ու Օսանից հեռու կմնաք։ Արա դու հետ տեղը պայ անասում։ Է, պապ։ Որը լավի ոստով է, ոչ ոյ ստոտ։ Ես գործեր ունեմ, գնացի։ Գնա, գնա, Բաբկեն ջան, գնա, ես ու հերդ էլ պլանավորենք, թե Օսանից ոնց ենք ազատվել։ Դո, բոլորո։ Եղիշ, դու չես կարում հասկանաս, որ քո տղու կնիկը կյանքում Օսանի դարդը չի տանի։ Լսի, ինքը խմած Օսանի տակը չի փոխի, բնիցակը չի դատարկի, ոտերը մասաժ չի անի, ախր ինպես էշ ով կա, մենակ ես եմ, էշ որ դիմանում եմ ձեզ։ Լսի, սենց չի կարա շարունակվի, ախր Եղիշ ջան, արի կլինի, էս տունը ծախենք, երկու հատ տուն առնենք, մեր համար գնանք հանգիստ ապրենք էլի, հոգնեցինք էլի։ Դու լավ գինես, որ ես տունը իմ Օսանի հորական տունն է։ Պապան Օսանին իր տղու նման սիրել է։ Ճիշտ ես ասում, տղենա։ Դրա համար էր Օսանը մեր հարսանիքի ազատ բաշին։ Դու չես
կարում այ մարդ հասկանաս, որ ինտեղին չի կարա այդ աղջկան բացատրի, որ կենսաբանորեն Օսանը իրա հորաքույրն է, բայց հոգեբանորեն հորողբերը։ Չի կարա այսպես բան դրնի։ Լսի, արի գնի Օսանի խաբենք։ Արդեն հոգնել եմ էլի, լավ էլի, հիշում ես չէ ինչ պիտի ասես։ Եղիշ ասում ես, որ այս շենքը սեյսմիկ անկայուն վիճակում է գտնվում։ Ու այս շենքում ապրելը շատ վտանգավոր է։ Որ մի հատ թեթև երկրաշարժ լինի, սախս գետնին ենք հավասարվում։ Ու այս տունը շուտ պիտի ծախենք, որ պիտի մեր կյանքի վտակ չսպառնա։ Հասկացա՞ր։ Տերես մի հատ ցենիդ կարի թող կենտրոնանամ էլի։ Բալս կլոդրել։ Ո՞նց ես կորջան։ Երգրիտ պես։ Այդ ինչ աղել, ինչ ես այդ կավատ։ Արա դե ես շատ գիտեմ, եղո ներվայնացել եմ, Թուրքիայից աբրանք հայկել կեսի չատը բրակ։ Հազար անգամ ասեցի այդ նագլիների, Սպարտիվկա որ ուղարկում եք, Աբիդաս ուղարկեք, կազոլները բռնե Ադիբաս են ուղարկել, ես հիմա այդի որ մի աղտեցու վրա նախտեմ, որ գնամ։ Ֆաման է, ես իմ չգիտեմ, հոգնած մեռնում եմ, գնա մի հատ ոդերս լվան։ Քեզո ջան, բել արի մի հատ մասաժ արա։ Հա, բայց Օսան ջան, Կուկլա ջան, թաղապետարանից էին զանգել։ Հետո, հետո ասացին, որ շենքի վիճակը լավ չի, Օսան ջան։ Հետո բացատրեցին, որ ասենք սեյսմիկ անկայուն վիճակում է շենքը, ու ասացին, որ կարող է դաժե թեթևակի երկրաշարժից փլվի։ Հետո, դե հետո ես ու Թեզոն ահագին խոսացինք ու հասկացանք, որ այս շենքի 9-րդ հարկում ապրելը վտանգավոր է։ Հետո, հետո Հետո ասում եմ, ես ու դու չվել ենք գնանք եկեղեցի մի հատ մոմ վառենք, որ աշխարհում ենք երկրաշարժներ չլինի, էլի քուրս։ Եղո, դու աչքիս գարի միս ես կերե վրից է ջուր ես խմել, դե չես վախեցի տակդ։ Ոնց կարար մեր ճարտարապետ հերը սեյսմիկ անկայուն շենքում տուն առներ։ Ես հենց մի կգնամ այդ քաղաքապետարան, կսարքեմ սեյսմիկ անկայուն գործը։ Չէ, Օսան ջան, համբերի ծավը տանեմ, ես կեթամ դրանց սաղ հարցերը կլուծեմ, Կուրջան։ Յա, էդ դու որ օրվանից ես հարցնուձող դարևոր, տո դու սկի խաչպար չես կարեմ դու ձեզ եղո։ Օսան ջան, ասվան ես կլուծում է դարձը, վերջը վերջում ես աստան տղամարդն եմ, չէ։ Որ դու ես աստան տղամարդը, կելեթերի կուխնի մի հատ հատ սարքի ուտենք, եղիշ։ Լսի եղո, կարողա գնաս մի հատ բաղնիք։ Այդ են չի։ Որովհետև վրից այդ վախեցածի հոտ է գալիս։ Ում վրից է վախեցածի հոտ գալիս, աղջի։ Ես ես տան մեջում ես պետք վախենամ, որ ես եմ ես տան տղամարդը, ոնց ասեն տեցարանլնելու է։ Արա եղո, դու լստեղ ես, քեզ չասեցի գնա հաց սարքին։ Եթե ինձ մի չգնացիր կանգնիր թավի գլխի, թավեն է գալու քո գլխի։ Սա հյուսիսային պողոտան է, մեր քաղաքի ամենահարուստ թաղամասերից մեկը։ Այստեղ է գտնվում մեծահարուստ Շահեն Վիպոյանի ազգային մամիկոնական կուսակցության գրասենյակը։ Նա իր կուսակիցների հետ անում է ամեն ինչ, որպիսի 2018 թվականի նախագահական ընտրություններում հաղթի հենց ինքը, Շահեն Վիպոյանը։ Սերոշ, ուրեմն լսիք ես ինչ եմ ասում, հեսա Նինան ու Պապիկյանն են գալու, Նինային կթողես ներս, Պապիկյանին կպահես մի քիչ թե, հարցեր կտաս, մի քիչ կզբաղացնես, մինչև ես Նինայի հետ մի երկու մարդ խոսամ, լավ։ Ուրեմն
քեզ մի րոպե կարել եմ։ Дорогой, дорогая моя, думаю, ты нерс, ես Օպիկեն, մտարստամ, դու Ռաֆու Սամվելը կարդացել ես։ Այո, սուրը։ Հա՞։ Դե որ կարդացել ես, մետ հարստամ, դենամ կարած պատասխանես։ Նայ։ Չորս հոգու ես եմ տպում, երկու հոգու է դու ես տպում, իտոգում, կանի հոգի ացեց ուտը։ Սերոշ, վեց հոգի։ Սխալը, մինք հոգի։ Այդ ինչպես։ Դա ոնց կանաս մարդապես, որով տերկոգու, է տերկոգի կես, կսակել լեղկ եք կրծ եք կացում է։ Միատե հարստամ ու գնում։ Սերոշ, միայն արակ։ Միատ հարց։ Կարաս ասես, արջի ու շան խարնուրդը ինչա։ Ոչ, Սերոշ, չի գիտե։ Արջավ կա։ Միատե հարստամ։ Ես ուզում եմ մտնել, Սերոշ։ Միատե հարստամ ուզում։ Ուրեմն միատ ես մեծ քառակուսի արյուծը։ Ախր Նինա ջան, ես Լիլոյից բաժանվեցի, Արտուրիկին պսակեցի, ուղարկեցի Ամերիկա, որ քո հետ ամուսնանամ ու ապրեմ, դու գնացիր Պապիկյանի հետ ամուսնացար, այդ չի համար դու իմ հետ տենց վարվեցիր, հա՞։ Որովհետև պարոն Վիպան, Պապիկյանը ինձ հետ ուրիշ նպատակով չի ամուսնացել։ Ուրեմն Նինա, ես քեզ խոսք եմ տալի, եթե դու հմի Պապիկյանից յանտաս ու իմ հետ ամուսնանաս, 2018 թվականին դու դառնում ես Հայաստանի առաջին դիկին։ Շնորհակալություն, բայց ինձ վերջիններ ա ձեր տալիս։ Գրողը տանի, ինչպես մարդ կարող է այսքան տուպոյ լինել։ Պարոն Վիպոյան, հենց նոր ձեր թիկնապա Սերոժը իմ ուղեղի հետ վարվում էր այնպես, ինչպես մի անբարոյականի հետ։ Ալավ դե Պապիկյան, դե հիմա Գարունը, ախպեր ջան, դու չգիտես, որ Գարունը կենթանիների բազմացման շրջանն է։ Սերոժը գիտես, ուղեղների նկատմամբ անտարբեր չի։ Դու ինձ ավելի լավ ասա, ինչ եղավ, հա մի ես դառնամ անդիմադիր, որն ա մեր մյուս քայլը։ Ռատնոյ մոյ, նախ պետք է հասկանալ մարդիկ ինչից են դժգո։ Դուք ձեր Facebook-յան էջը ստուգել եք։ Չէ, այսօր չեմ ստուգել։ Լավ, հիմա մենք ստուգեմ, ախպեր ջան։ Նայ, Պապիկյան, գլավնի նկարս փոխել եմ, նայ ինչքան լայք է հավաքել, ախպեր ջան։ Սպասել եմ, ատեմ հարցերի տեղը դերա, միջեր են գրա։ Հերա, Մուրադյան Անին գրելա, դուք իսկական Վիպոյանն եք, հեզա սպասի պատասխանեք։ Չէ, չինական, ախպեր ջան, երկու բեղանի ու դուոս Վիպոյանն եք։ Էսովա, ճզմաճան Մուրադ, հիճագրե, մեզ ճան պլևը եպ է սկսել։ Արա ես իշ մարդիկ ես սրանք, Պապիկյան, արա ես եմ չեն կարամ ասկանամ, որ ես չգիտեմ պլևը եպ է սկսել, իսկ հեք հարցնեմ ասա, գնացեք էդ մեջին արցվեք։ Պարոն Վիպան, դուք ավելավ է կարթակ գործին վերաբերվող նամակները, չկան ոչ մի բողոքներ։ Հասանա եմ, էնա, Ստեպանյան Անահիտ, գրմա, ոնց եք դուք վերաբերվում կենսաթոշակային ֆոնդին։ Ինչ գրեմ, Պապիկյան։ Իհարկե պետք է գրեք, որ դեմ եք, ես նույնիսկ առաջարկում եմ այդ թեմայով որևիցե ակցիա անել։ Բայց էդի լա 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 լա, բանես ասեմ, գիտես, Պապիկյան, լավ ախպեր ջան, ես հենց այսօր գնում եմ այս թեմայով ակցիա կազմակերպելու։ Ալո, Սերոշ, Մաշնե խոտո, իշտ մեմ գնակ ակցիա անեք, դավայ ախպեր ջան, դավայ։ Բարեց ես քույրիկ ջան, դուք դեմ եք կես հաթոշակային ֆոնդին։ Այո։ Դե նստեք տանեմ տուն, ախպեր ջան։ Այսինքն։ Այսինքն մենք ակցիա ենք անում այդ մոմենտով, քույրիկ ջան, ով որ դեմ ա տանեմ, հասցնում եք տուն։ Ֆրիքար ենք անում էլի։ Լսեք, դուք հիվանդ եք։ Աչի, վախը մեզ վարակվես։ Տակություն է, Սերոժ։ Տղեք ջան, իսկ դուք դեմ եք ես հաթոշակային ֆոնդին։
Բան ունես ասելու։ Ոչ մի բան եք չունեմ ասելու, ուզում եմ ասեմ նստեք տանեմ տուն, աղբեր ջան։ Աղբեր էսի աշկիս գիժա, հելը լը։ Տղեք ջան, բա որ դեղ եք աշխատում աղբեր ջան։ Չենք աշխատում ձյատ ջան։ Ճիշտն էլ դուք եք անում, թո տրակտորները աշխատեն, ձեր նման տղեկին պահեն։ Մեկ էլ չասեցիք է ուր եք գնամ։ Մասիվ ջազ ջան, բա դուր ես գնում։ Ես էլ եմ մասիվ գնամ։ Դե տա կակրաս ճամփին քեզի կիչսնենք էլի ձյաս։ Ոյոնի ինչ եք խնդում որ։ Կներես քուր ջան, չենք նկատե։ Շեֆ աշկես տղեկը փոշմանել են, մասիվ չեն գնում, քշի չոլ է։ Կաքաշը ղուրբանը տեղնի։ Ողջույն։ VIP TV-ի եթերում VIP լուրերի վերլուծական թողարկումն է։ Այսօր նախկին պատգամավոր Շահեն Վիբոյանը միացել է դեմեմ կենսաթոշակային ֆոնդին ակցիային և իր սեփական ավտոմեքենայով տեղափոխել է քաղաքացիներին։ Ձեզ ենք ներկայացնում ակցիայի մասին պատմող տեսանյութ։ Հարգելի հայրենակիցներ, այսօր մենք շրջեցինք քաղաքով և պարզեցինք, որ կան շատ մարդիկ, ովքեր դեմ են կենսաթոշակային ֆոնդին, իսկ ով կողմը աղբեր ջան, հիմիս տանում է իր արժանի պատվով։ Շարունակեք գրել ինձ իմ Facebook-յան էջին և մեկ կկատարեք ձեր բոլոր պահանջները։ Շահեն Վիբոյան, Սերոժ Հալոյան, հատուկ VIP TV-ի համար։